oder was war der Wiener Lubas, das war in einfach muss er denn heißen. Ja, samozřejmě, mě kani vachní zemi, ten beton se zkvalitní. Hera, pokud se nářek nejí masin chosfelu es, antáckom, teda tohle den kvalča petin. Ještěm, když nastat, ještěm to, ještěm uzem kách chatesne, o ten martík azat ten její linelu, je vchen nárkělu jen amenič. Zkstat, geopolitika es, kách kakanucuní zbyčazgային իրավիճակից, նոր տեխնոլոգիաներից, արհեստական բանակցությունից, մշակույթից, եւ սա է երեսկությունը այս համաժողովի, որ խոսում ենք ընդհանրապես ամեն ինչի մասին, որը էական է կարևոր է այսօր աշխարհում։ Պարոն Սարգսյան, այնպեսի դա Պարոն Սարգսյան, դուք կարծես ձեր օրակարգով եք առաջարկում, այսպես առանձին կառավարությունից ոնց որ առանձին լինեք, ինչով է պայմանված դա։ Դա ձեր անձնական կարծիքն է։ Համաձայնեցվում է վարչապետի հետ այս բոլոր ամեն ինչը, ձեր գործողությունները, քայլերը, ձեր այսպես ունենք շատ վարչապետը բազմիցս ասել, ես էլ եմ ձեռնում, մենք ունենք շատ լավ աշխատանքային հարաբերություն։ Տատական համակարգից խոսվելու Պարոն Սարգսյան, ուղղակի շատ ես խնդրեցի։ Նույնիսկ բանը պրես կոնֆերանսը լինելու, դրանից հետո լավ հնարավորություն չենք ունենալու, ուղղակի սպառեին դեթ հարցեն, ինչպես որոշվեց։ Ուրեմն ես ամեն հարցին իր ժամանակ ճշգրիտ պատասխաններ կտամ։ Եվ նախ եւ առաջ, ուզում եմ խորհրդանալ նաեւ նախագահի հայտարարությունները շատ ուշադիր դարձնել։ Ուշադիր, որտեղ ես մասնագիտությամբ ֆիզիկոս եւ մաթեմատիկոս եմ, եւ ինչ որ գրում եմ մաթեմատիկական բառաձևի ճշգրիտ։ Հանրապետականները փոշմանել են կարծես թե ձեր ձեզանից։ Շնորհակալ եմ։ Ուղղակի ձեզ ընդրաս։ Շնորհակալ։ Մենք ենք շնորհակալ, բայց մի հարց եւս։ Ասեցի։ Ձեզանից դժգոհում են ուղղակի հանրապետականները, ասում են։ Ես ճիշտ ասած, ես չեք իր աստում ձեր լիազորությունը։ Ես չեմ եկել նրա համար, որ նախագահի աշխատանքը կատարելու, որ բոլորը ուրախ են։ Ես եկել եմ, որպեսզի ծառայեմ մեր երկրին, պետությանը եւ մեր ժողովրդի ապագան։ Ես ձեզ